Բարև ձեզ, իմ անունը Սարգսյան Վահան է, ես ունեմ PhD աստիճան էկոնոմիկա և էկոնոմետրիկա առարկաներից և ներկայումս աշխատում եմ որպես data scientist machine learning-ի ուղղվածությամբ մի մեծ միջազգային IT կազմակերպությունում։ Իմ ընկերներից շատերը ավելի ու ավելի մեծ հետաքրքրություն են ցուցաբերում machine learning-ի վերաբերյալ և դիտարկում են data science-ը որպես հնարավոր կարիերա, այդ պատճառով ես որոշեցի ստեղծել այս սեմինարը, որպեսզի բացատրեմ նման մարդկանց, այսինքն մարդկանց, ովքեր հետաքրքրություն ունեն machine learning-ի հետ, սակայն դեռևս առնչություն չունեն կամ շատ քիչ սահմանափակ առնչություն են ունեցել machine learning-ի հետ և ոչ լիարժեք պատկերացում ունեն machine learning-ի և data science-ի հետ կապված ընդհանրապես, այս մարդկանց համար նկարագրեմ, թե ինչ է machine learning-ը ընդհանրապես, անցնեմ ձեզ հետ մի քանի պոպուլյար և հայտնի ռեգրեսիոն մոդելների վրա, որոնք օգտագործվում են machine learning-ի մեջ և կիսվեմ ձեզ հետ իմ փորձով data scientist աշխատանքի մեջ։ Եվ այսպես եկեք սկսենք ամենասկզբից և գտնենք պատասխանը այն հարցին, թե ինչ է machine learning-ը ընդհանրապես։ Machine learning-ը դա ցանկացած ծրագրավորման լեզվի մեջ գրված մի ալգորիթմ է, որը կարող է անել երկու բան։ Առաջինը գտնել օրինաձևություն տվյալների մեջ և երկրորդը այդ գտած օրինաձևության հիման վրա անել որոշակի կանխատեսումներ։ Այս երկու քայլը շատ ավելի հեշտ է հասկանալ, եթե դիտարկենք մի օրինակ և այդ օրինակը լինի ոչ թե machine learning օրինակ, այլ հենց մարդկային մտածելակերպի օրինակ։ Եկեք պատկերացնենք, որ ունենք տվյալների այս աղյուսակը, այսինքն տվյալների այս շարանը 3 ֆակտորի վերաբերյալ x1, x2 և x3 ֆակտորների վերաբերյալ, եթե ձեզ համար ավելի հեշտ է, կարող ենք ավելի բնական սարքել այս օրինակը, ենթադրելով, որ հիմա մենք գործ ունենք արտադրության հետ, և x1-ը այստեղ մեր մարդկանց քանակությունն է, x2 ֆակտորը մեր գործիքների քանակությունը, x3 ֆակտորը մեր վերջնական արտադրանքի քանակությունը, որը մենք ստանում ենք x1 և x3 ֆակտորների համադրությամբ։ Այսինքն այս դեպքում երկու մարդը 5 գործիքով մեզ կարող է տալ 12 արտադրության քանակ։ Հիմա, ունենալով տվյալների այս շարանը, այսինքն x1, x2 և x3 ֆակտորների այս համադրությունը, մեր խնդիրը կայանում է նրանում, թե գտնել այն թիվը, որը թաքնված է հարցականի հետևում։ Հիմա, ինչպես ենք մենք մոտենում այս խնդրի լուծմանը։ Եթե ուզում եք փորձել այս խնդիրը լուծել ինքներդ, կարող եք պաուզա տալ վիդեոն հենց հիմա և փորձել ինքներդ դա գտնել։ Եթե դուք գտաք այդ թիվը, շնորհավորում եմ ձեզ, հարցականի հետևում պետք է որ թաքնված լինի 5 թիվը։ Եկեք հասկանանք ինչպես մենք կարող ենք գալ այդ եզրահանգմանը։ Ուրեմն, առաջի քայլով մենք պետք է գտնենք, այսինքն մարդկային մտածելակերպը նույնպես օգտվում է այս երկու քայլերից և փորձում է գտնել այն օրինաձևությունը, որը կանգնած է տվյալների հետևում։ Այս դեպքում մենք կարող ենք տեսնել, որ օրինաձևությունը հետևյալն է։ Եթե մենք մեկով բազմապատկենք x1 ֆակտորի քանակությունը, դրան գումարենք 2-ով բազմապատկած x3 ֆակտորի քանակությունը, ապա դա մեզ պետք է տա մեր y ֆակտորի կամ x3 ֆակտորի քանակությունը։ Այս դեպքում ես x3-ը վերանվանել եմ y, որովհետև դա է մեր կախյալ ֆակտորը այս դեպքում։ Հիմա, երբ որ մենք այս օրինաձևությունը արդեն ունենք դուրս բերած, մենք կարող ենք այս օրինաձևությունը կիրառել և ստանալ, որ 1 անգամ 3 գումարած 2 անգամ 1 մեզ կտա 5 արտադրության քանակ։ Կարծում եմ սա շատ հեշտ բաժնություն էր, սակայն այստեղ ես ձեր ուշադրությունը ուզում եմ գրավել այն փաստի վրա, որ եթե մենք գտնում ենք այս օրինաձևությունը, իրականում կապ չունի, թե ֆակտորներից որն է օգտագործվում որպես x1 կամ x2, իսկ որ ֆակտորն է օգտագործվում որպես y։ Այսինքն, այս նույն օրինակի վրա, եթե մենք x1-ը, մեր հին x1-ը նշանակենք y-ով, իսկ մեր y-ը նշանակենք x1-ով, ապա օրինաձևությունը տվյալների միջև կպահպանվեր, պարզապես այն հիմա կդրսևորվեր նոր հավասարման միջոցով, -2 անգամ x2 գումարած 1 անգամ x1, կներեք այստեղ պետք է լիներ x1, պետք է հավասար լինի y։
Այսինքն սա նույն օրինաձևությունն է, պարզապես վերադասավորած ֆակտորների անուններով։ Շատ լավ, հուսով եմ օրինակը հասկանալի էր և հեշտ, և այս օրինակից մենք կարող ենք արդեն հասկանալ, թե ինչ է անում machine learning-ը։ Machine learning-ը օգտագործում է համակարգչի հզորությունը այս նույն օրինաձևությունների դուրս բերման և գտած օրինաձևության հիման վրա կանխատեսումներ անելու համար։ Սակայն քանի որ մեքենաների, համակարգիչների հաշվելու ունակությունները շատ ավելի բարձր են, քան մարդկային մտածելակերպը մեզ կարող է հիմա թույլ տալ, ակնհայտ է, որ շատ ավելի բարդ օրինաձևություններ կարող են դուրս բերվել համակարգչի միջոցով, ինչը հնարավոր չի լինել անել մարդկային մտածելակերպի միջոցով։ Օրինակ այս դեպքում մենք շատ քիչ բարդացրել ենք այս մոդելը, ավելացնելով մեկ լրացուցիչ ֆակտոր, x3 ֆակտորը, ասենք էլի մեր արտադրության բնական օրինակին եթե գնանք, կարող ենք ենթադրել, թե x3-ը իրենից ներկայացնում է որակական ստուգումների քանակությունը։ Հա, այսինքն էլի, եթե օրինակը դիտարկենք մինչև վերջ, երկու մարդը 5 գործիքով և 4 որակական ստուգումներով այդ օրը կարող է արտադրել 10 արտադրանք, որովհետև կապը հետևյալն է, և այս x3 ֆակտորից կապը -0.5 անգամ x3-ը, այսինքն եթե ստուգենք 1 անգամ 2 գումարած 2 անգամ 5 հանած 0.5 անգամ 4 մեզ կտա 10 թիվը և այդպես շարունակ։ Հիմա, բայց համակարգչի առավելությունը կայանում է նրանում, որ այսինքն իրական կյանքի բարդությունը կայանում է նրանում, որ նախ և առաջ հարաբերակցությունը երբեք իրական կյանքում իդեալական չէ, իդեալական հավասարման միջոցով չի կարող արտահայտվել։ Այսինքն այս y-ի փոխարեն, որը այն թիվն է, որը իսկականից պետք է լիներ, եթե այս գործակիցներ, այս կապն է x1-երի և y-ի միջև, այս y-ի արժեքները իրականում փոխարինվում են այս արժեքներով, մեծատառ y-ի արժեքներով, քանի որ նրանք շեղված են ինչ-որ մի շեղման մակարդակով, որը հնարավոր չէ կառավարել։ Այս դեպքում էլի մեր բնական արտադրության վերաբերյալ օրինակին եթե գնանք, պատկերացրեք, որ այս մի օր մարդկանցից մեկի գլուխը ցավում է, ասենք թե ինչը մեզ բերում է ավելի քիչ արտադրություն, քան այն ինչը պետք է լիներ իդեալական հարաբերակցության ժամանակ, այսինքն 10-ի փոխարեն մենք ունենք 9 արտադրություն, հաջորդ օրը մի քիչ ավելի երկար է աշխատում աշխատողներից մեկը կամ գուցե ավելի մեծ եռանդով է աշխատում եւ այդ պատճառով դա բերում է ավելի մեծ արտադրության, քան այն ինչ որ պետք է լիներ։ Այսինքն գոյություն ունի որոշակի շեղում բացարձակ իդեալական օրինաձևությունից, որը մեզ տալիս է լրիվ նոր թվեր։ Իհարկե այս թվերը որոշակի կապ ունեն հին թվերի միջև, բայց իմաստը այն է, որ իդեալական հավասարման միջոցով որևիցե օրինաձևություն հնարավոր չէ դրսևորել իրական կյանքում։ Ուրեմն սա խնդիրներից մեկն է, որին մենք կարող ենք առնչվել տվյալների հետ շփում ունենալուց, իսկ երկրորդ խնդիրը այն է, որ տվյալները իրանք հենց կարող են լինել ոչ ամբողջական։ Այսինքն այս դեպքում պատկերացրեք, որ մենք ընդհանրապես տեղեկություն չունենք x3 ֆակտորի վերաբերյալ, եւ ինչպես ասացի, մենք ունենք այս շեղված մեծատառ y փոքրատառ y փոխարեն եւ նաեւ ունենք որոշակի կորած տվյալներ x1 եւ x2-ի վերաբերյալ։ Հիմա պատկերացրեք, որ ես ձեզ այն սկզբնական օրինակի փոխարեն x1 եւ x2 եւ y աղյուսակի փոխարեն տայի այս աղյուսակը, նոր x1, x2 եւ նոր y համադրությունը եւ ասեի այս դեպքում դուրս բերեք օրինաձևությունը տվյալների մեջ եւ գտեք այն թիվը, որը թաքնված է հարցականի հետևում։ Ակնհայտ է, որ այդ օրինաձևության դուրս բերումը հիմա կլիներ գրեթե անհնարին, որովհետեւ նախ եւ առաջ, ինչպես այստեղ նշված է, տվյալները ամբողջական չեն, այսինքն ընդհանրապես տեղեկություն չունենք x3 ֆակտորի վերաբերյալ եւ երկրորդը մեր կախվածությունը իդեալական չէ, այսինքն գոյություն ունի որոշակի շեղում, որը մտցված է այս տվյալների մեջ։ Հիմա, եթե մարդկային մտածելակերպը սա չի կարող լուծել, machine learning-ը սա կարող է լուծել եւ machine learning-ը այն անում է դա մի բանի միջոցով, ինչը կոչվում է նոր առարկայի միջոցով, ինչը կոչվում է էկոնոմետրիկա։ Էկոնոմետրիկան դա
մի գիտություն է, մի առարկա է, որը հիմնականում կիրառվում է տնտեսագիտության մեջ եւ այն նրա նպատակը հենց այն է, որ դուրս բերել օրինաձևությունը տվյալների միջև եւ օրինաձևությունը տվյալների միջև դուրս է բերվում մի բանի միջոցով, ինչը կոչվում է ռեգրեսիա կամ ռեգրեսիոն անալիզ։ Ռեգրեսիա բառը ինքը հենց դա էլ նշանակում է, որ դուրս բերել օրինաձևությունը տվյալների միջև տվյալների վրա հիմնվելով։ Հիմա գոյություն ունեն հարյուրավոր եւ նույնիսկ հազարավոր ռեգրեսիոն մոդելներ, բոլորը իրենց առավելություններով եւ թերություններով, որոնք կարող են տալ տարբեր արդյունքներ նույն տվյալների հիման վրա, այսինքն տարբեր օրինաձևություններ հիմնվելով նույն տվյալների վրա, բայց մենք այսօր հուսով եմ կկարողանանք անդրադառնալ ընդամենը 4 ռեգրեսիոն մոդելներին, որը ես համարում եմ անհրաժեշտ machine learning-ի վերաբերյալ պատկերացում ունենալու համար։ Առաջին ռեգրեսիոն մոդելը դա ամենահեշտ, ամենահիմնական, ամենաառաջին գուցե ռեգրեսիոն մոդելն է, որը ուսումնասիրվում է էկոնոմետրիկա առարկայում, դա ordinary least squares ռեգրեսիոն մոդելն է, կամ փոքրագույն քառակուսիների մեթոդ հայերենով։ Գուցե որոշակի առնչություն դուք ունեցել եք դրա վերաբերյալ։ Երկրորդ ռեգրեսիոն մոդելը, որը ուզում եմ այսօր ձեզ հետ ուսումնասիրել, դա logit ռեգրեսիոն մոդելն է, այնուհետև random forest-ը, որը շատ պոպուլյար է այսօր machine learning-ի մեջ, եւ վերջում հուսով եմ կկարողանամ ձեզ որոշակի պատկերացումներ տալ նաեւ neural network-ի եւ deep learning-ի վերաբերյալ։ Neural network-ը, այսինքն նեյրոնային կապը, նեյրոնային ցանցը եւ խորը deep learning-ը թարգմանած նշանակում է խորը ուսուցում։ Սրանք ամենամոտ սա ամենամոտ բանն է, որը այսօր կանգնած է արհեստական բանականությանը եւ շուտով մենք կիմանանք ինչու։ Լավ, ուզում եմ նաեւ ասել, որ ակնհայտ է ես չեմ կարող այսօր ձեզ այս կարճ սեմինարի ընթացքում նկարագրեմ բոլոր մոդելները իրենց բոլոր մանրամասնություններով, բայց ես ուզում եմ ձեզ տալ գոնե պատկերացում, թե ինչ է այդ մոդելը իրենից ներկայացնում, նույնիսկ եթե որոշակիորեն այդ պատկերացումը կհիմնվի ոչ այնքան ճիշտ մաթեմատիկորեն կամ հանրահաշվորեն ոչ այնքան ճիշտ բաների վրա, որ ես այսօր կասեմ։ Պարզապես ուզում եմ ձեզ տալ պատկերացում։ Հիմա եկեք սկսենք փոքրագույն քառակուսիների մեթոդից։ Ինչ է անում փոքրագույն քառակուսիների մեթոդը։ Եկեք դա անենք, հասկանանք դա օրինակի վրա, ելի վերցնենք մեր հին արտադրության բնական օրինակը, բայց պատկերացնենք, որ ընդամենը 1 ֆակտորի մասին մենք ունենք այստեղ տեղեկություն, x2 ֆակտորի մասին եւ ունենք այս y-ի շեղումով, y-ի արժեքները։ Կրկին մեր խնդիրը կայանում է նրանում, որ գտնենք, թե ինչ թիվ է թաքնված հարցականի հետևում, այսինքն 3 գործիք ունենալու ժամանակ, 3x2 ունենալու ժամանակ, ինչ y, ինչ արտադրության քանակ դա մեզ կարող է տալ։ Եվ ասեմ, որ երբ որ ունենք 1x եւ 1y, սա փոքրագույն քառակուսիների ամենահեշտ դրսևորման ձևն է, որը կոչվում է պարզ գծային հավասարում, simple linear regression։ Ուրեմն էությունը հասկանալու համար եկեք դա նկարագրենք գրաֆիկորեն։ Հիմա պատկերացրեք, որ այս կապույտ կետերից ամեն մեկը դա x2-ի եւ y-ի մի համադրություն է։ Այսինքն, եթե մենք ընդունենք, որ այս x-երի ուղին մեր համար x2-ի քանակությունն է, իսկ y-երի ուղին մեր համար դա հենց y-ի քանակությունն է, ապա 5x2 եւ 9y-ը մեզ պետք է որ տա 5x2 եւ ասենք թե սա ամենամոտ կետն է, պատկերացնենք թե սա է այդ 5x2 եւ 9y կետը։ 3x2 եւ 7.6y-ը մեզ պետք է տա 3x2, որը ստեղ է մոտավորապես եւ 7.6y, ասենք թե պատկերացնենք թե դա այս կետն է։ Այնուհետև 2x2 6.2y-ը դա կտա մեզ այս կետը եւ այսպես շարունակ։ Հիմա պատկերացնենք, որ այստեղ այս 4 արժեքի x2 եւ y-ի փոխարեն մենք ունենք շատ ավելի շատ արժեքներ, որոնք մեզ տալիս են այս բոլոր կապույտ կետերը, որոնք նկարագրում են այս x-ի եւ շեղումով y-ի համադրությունները։ Եվ փոքրագույն քառակուսիների մեթոդի էությունը կայանում է նրանում, որ այն նկարագրում է այս օրինաձևությունը մի հավասարման միջոցով,
x-ի և y-ի միջև հավասարման միջոցով և գլխավոր խնդիրը փոքրագույն քառակուսիների մեթոդի գտնել այս գործակիցը, այս բետան, որը ցույց է տալիս x-ի կախվածությունը y-ից, այսինքն այս դեպքում մենք լավագույնը, որ կարող ենք գտնել փոքրագույն քառակուսիների մեթոդի կիրառմամբ, դա այս պլյուս 2 անգամ x-ի 2-ն է, պլյուս 2 անգամն է։ Հիմա չեմ ուզում խորանալ ձեզ հետ նրա մեջ, թե ինչպես է փոքրագույն քառակուսիների մեթոդը գտնում այդ բետան, բայց դա գտնվում է ընդամենը հանրահաշիվ կիրառելով, և գտնելով այս բետան, մենք կկարողանանք կառուցել այս մեկ ուղիղ գիծը, գծային հավասարումը x2-ի և y-ի միջև, որը մեզ թույլ կտա նաև անել կանխատեսումներ, թե ինչպիսի y պետք է լինի x2-ի ժամանակ։ Այս դեպքում կրկին, եթե մենք գտել ենք իդեալական դեպքում, որ կախվածությունը պլյուս 2 անգամ է, ապա 3x2-ի ժամանակ այս մոդելը մեզ կտար 6 պատասխանը, այստեղ, որտեղ 2 անգամ 3 անում է 6, այսինքն կասեր, թե եղել է 6y։ Ակնհայտ է, որ սա իդեալական չէ, քանի որ նույնիսկ այստեղ ուսումնասիրելով, եթե ենթադրենք, որ հարցականը 5x2-ի ժամանակ y քանակությունն էր, այն մեզ կտար 10 թիվը, սակայն սա բավականին մոտիկ է իրական արժեքին, ինչը դուք կարող եք այստեղ տեսնել 9, իսկ 3x2-ի փոխարեն այն մեզ կտար 6 թիվը, կրկին այն բավականին մոտիկ է 7.6-ին և այսպես շարունակ։ Այսինքն տված մեր պատասխանը իդեալական չէ, բայց այն բավականին մոտիկ է իրական արժեքին, որը կպատահեր այս բնական շեղումով y-ի ժամանակ։ Բայց ինչպես կռահում եք, նաև մյուս թերությունը այն է, որ x1-ի և x3-ի կապերը այս դեպքում բացարձակապես ընդհանրապես մոռացված են։ Եվ սա փոքրագույն քառակուսիների մեթոդի հիմնական էությունն է։ Հիմա եթե մենք ավելի շատ տեղեկություններ ունենայինք ավելի մեծ քանակությամբ x-երի մասին, այսինքն x2-ի փոխարեն մենք նաև ունենայինք x1-ի տեղեկությունը, x3-ի տեղեկությունը և այլն, մենք այդ հավասարումը, կախվածության դուրսբերման հավասարումը կլիներ ոչ թե պարզ գծային հավասարման միջոցով, այլ մի քիչ ավելի բարդացված գծային հավասարման միջոցով, բայց մեր փոքրագույն քառակուսիների մեթոդի էությունը չէր փոխվի, այսինքն հիմնական խնդիրը գտնելն է այս գործակիցները, այս գործակիցների դուրսբերումն է։ Եվ երբ որ մենք կկազմենք այս հավասարումը, այդ հավասարման գործակիցների հիման վրա մենք կարող ենք անել կանխատեսումներ։ Շատ լավ, սա է փոքրագույն քառակուսիների մեթոդի ողջ էությունը, և հուսով եմ, ինչպես ասեցի, ամբողջությամբ այն չեմ նկարագրի, եթե դուք հետաքրքրված եք փոքրագույն քառակուսիների մեթոդի մեջ խորհուրդ կտամ առանձնային գրականություն կարդալ դրա մասին կամ այլ սեմինարներ, այլ տյուտորիալներ նայել YouTube-ում, վստահ եմ շատ կան դրանցից, բայց հուսով եմ, որ կարողացա ձեզ գոնե հիմքերը ներկայացնել։ Եկեք անցնենք առաջ, ուսումնասիրենք logit ռեգրեսիոն մոդելը։ Ուրեմն logit ռեգրեսիոն մոդելը ըստ էության շատ նման է փոքրագույն քառակուսիների մեթոդին, որովհետև այս դեպքում նույնպես հիմնական խնդիրը կառուցել հավասարումով դրսևորում x-երի և y-ի միջև և փորձել օրինաձևությունը դուրս բերել գտնելով այս բետաները, այս գործակիցները, որոնք մեզ կտան կախվածությունը։ Սակայն փոքրագույն քառակուսիների մեթոդից logit-ը տարբերվում է նրանով, որ այս դեպքում մեր y-ի արժեքը, այսինքն կախյալ տարի արժեքը կարող է լինել միայն binomial, այսինքն կրել 0 կամ 1 արժեքները, կամ որոշակի դեպքերում այն նույնիսկ կարող է լինել categorical, այսինքն ընդունել ավելի քան 2 արժեք, բայց սահմանված որոշակի քանակությամբ արժեքներ, բայց չեմ ուզում տարվել շատ խորը դրա մեջ, եկեք մոռանանք categorical արժեքների մասին և դիտարկենք classic logit մոդելը, երբ որ y-ի արժեքը կարող է լինել binomial, այսինքն կրել միայն 0 կամ 1 արժեքները։ Ինչը դա իրենից ներկայացնում։ Այս մոդելը շատ պոպուլյար է machine learning-ի ժամանակ, որովհետև սովորաբար ղեկավարությանը, մարդկանց, մենեջերներին կամ բոլորին հետաքրքիր է իմանալ ոչ թե իրական
y-ի արժեքը կոնկրետ x ֆակտորների դեպքում, այլ կարողանալ խմբավորել այդ y-ի արժեքները մի ինչ-որ խմբի մեջ։ Այս դեպքում եկեք պատկերացնենք, որ եթե y-ի արժեքը, չգիտեմ, այստեղ մեծ է 5-ից, մենք խմբավորում ենք դա 0 y տակ, իսկ երբ որ փոքր է կամ հավասար 5-ի, մենք դա խմբավորում ենք 1 արժեքի տակ։ Եվ սա է իրականում լոջիկի ողջ էությունը, այսինքն մինչև ռեգրեսիոն մոդելի կազմելը, մենք սկզբից խմբավորում ենք մեր y-երը, մեր y-երի շարունակական թվերը, մեր արտադրության քանակության շարունակական թվերը, նրա մեջ թե արդյոք մեր արտադրությունը ավելի քիչ է, քան 5-ը, թե ավելի շատ է, քան 5-ը։ Եվ կազմելով այս հավասարումը, իմիջիայլոց լոջիկի հավասարման առանձնահատկությունը կայանում է նրանում, որ կապը այնպիսին է, որ այս տարերի գումարը չի կարող անցնել 1-ը կամ լինել ավելի փոքր, քան 0-ն, բայց էլի չեմ ուզում տարվել շատ խոր այդ դետալների մեջ, եւ գտնելով այս բետաները մենք կկարողանանք խմբավորել մեր այսինքն կանխատեսում անել խմբավորված y վերաբերյալ, որը ավելի ճշգրիտ կլինի, այսպես թե այնպես, քան եթե օգտագործենք ordinary least squares-ը, որտեղ ordinary least squares-ը ասում է, որ արժեքը պետք է լինի, ասենք, 6.2, իսկ հիմա մենք ասում ենք, որ արժեքը պետք է լինի 5-ից բարձր կամ ցածր, այսինքն ավելի ճշգրիտ կարող ենք արտահայտել այդ կապը, իհարկե ավելի մեծ մասշտաբով կապի մասին։ Իրականում սա է լոջիկի ողջ էությունը եւ առավելությունը կամ տարբերությունը OLS-ից, հուսով եմ կարողացա հիմքերը ներկայացնել, էլի եթե հետաքրքրված եք լոջիկ մոդելի մեջ կարող եք առանձին կարդալ դրա մասին գրականություն կամ նայել այլ tutorial-ներ, սա էլ է լոջիկ մոդելն էլ է շատ տարածված machine learning-ի մեջ եւ վստահ եմ դրա մասին էլ շատ ինֆորմացիա կարող եք գտնել համացանցում։ Եկեք շարժվենք առաջ եւ ուսումնասիրենք մի այլ մոդել, որը պոպուլյար է machine learning-ի մեջ, random forest մոդելը։ Random forest-ի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այս դեպքում մենք չենք էլ փորձում գտնել տրամաբանական հավասարման տեսքով արտահայտված օրինաձևությունը x-երի եւ y-ի միջև, ինչը մենք անում ենք OLS-ի կամ logit-ի դեպքում։ Այս դեպքում մենք օգտագործում ենք լրիվ այլ ստրատեգիա։ Կրկին, ենթադրելով, որ մենք ունենք x-երի եւ y-երի որոշակի համադրություն, կրկին այս դեպքում մեր y-երը ոչ թե շարունակական արժեքներ են, այլ ինչ-որ խմբավորված արժեքներ, կարող են խմբավորված լինել էլի binomial-ի ընդունելով 0 կամ 1 արժեք կամ categorical ընդունելով ավելի քան 2, բայց միևնույն է որոշակի սահմանափակ քանակությամբ արժեքներ, ասենք 1, 2, 3, 4 արժեք ընդամենը եւ վերջ։ Եվ այս դեպքում random forest-ի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն կառուցում է անգլերենով decision tree-եր, հայերենով երևի թե տերմինը կլինի որոշման ծառեր, սակայն վստահ չեմ դրա մասին։ Ուրեմն այս որոշման ծառերի էությունը նրանում է, որ մենք կազմում ենք, այսինքն random forest-ը կազմում է x1, x2 եւ y ֆակտորների միջև այս դեպքում այս տրամաբանական գծերի բոլոր հնարավոր տարբերակները։ Այսինքն, եթե այս աղյուսակը փորձենք նկարագրել decision tree-երով, տրամաբանական ծառերով, ապա դա կլինի հետևյալ համադրությունը։ Երբ որ x1-ի արժեքը 2 է, իսկ x2-ի արժեքը 5, սա մեզ պետք է տա y-ի 0 արժեք։ Եկեք ենթադրենք, որ 0-ն դեպի ձախ է գնում եւ y-ի 0 արժեք սա մեզ կտա։ Իսկ երբ որ x1-ի արժեքը, սա մի տրամաբանական, սա մի որոշման ծառ է, սա մի decision tree է։ Մեկ այլ decision tree է, երբ որ մեր x1-ի արժեքը 4 է, իսկ ստեղ տեսնում եք, որ երրորդ տողում նույնպես x1-ի արժեքը 4 է, այսինքն 4
x1-ի արժեքը մեզ կարող է տալ 2 x2-ի արժեքը այս դեպքում։ Մի արժեքը կլինի 2-ը երրորդ տողում, մի արժեքը կլինի 3-ը երկրորդ տողում։ Եվ այս դեպքում երկու արժեքը մեզ բերում է 0 y-ին, տեսեք 4 2-ը մեզ բերում է 0 y-ին, իսկ 3 արժեքը 4 3 համադրությունը մեզ բերում է 1 y-ին։ Եվ այսպես շարունակ։ Պատկերացրեք, որ ունեք այստեղ շատ ավելի շատ տեղեկություն x1 եւ x2 եւ y-ի համադրության վերաբերյալ եւ ըստ դրա ունեք նաեւ այդ նույն քանակությամբ որոշման ծառեր x1, x2 եւ y համադրությամբ։ Էլի ես դες հիմա այստեղ ներկայացնում եմ շատ պարզ էությունը random forest-ի, չեմ ուզում տարվել դրա մեջ շատ խորը, բայց իրականում սա այնքան էլ այսպես չէ, եթե ուզում եք հասկանալ decision tree-երի ողջությունը, խորհուրդ կտամ ձեզ կրկին ուսումնասիրել դա առանձին կարդալով դրա մասին գրականություն, բայց ընդհանուր պատկերացումը այս decision tree-երի, այս որոշման ծառերի մասին հենց սա է։ Եվ հիմնվելով նախկինում այս բոլոր x-երի եւ y-երի համադրությամբ բերված x-երի համադրությամբ բերված y-երի արժեքների վրա, մենք random forest-ը, այսինքն կարող է նոր x-երի արժեքի հիման վրա անել կանխատեսում, թե ինչպիսին պետք է լինի մեր y-ը։ Իդեալական դեպքում այս x-երի համադրությունը, որը այն ուզում է գտնել, արդեն պատահած կլիներ անցյալում random forest-ին, այսինքն կլիներ մեկ տող, որը ցույց կտար, թե 3x1-ը եւ 2x եւ 1x2-ը ինչպիսի y-ին են բերում, եւ այնուհետեւ այդ նույն հարցը ստանալուց այն կտար նույն պատասխանը։ Եվ սրանում կարծում եմ կայանում է random forest-ի հիմնական թերությունը, այն է, որ եթե նախկինում իրեն պատահել է այդ օրինաչափ այդ կոնկրետ օրինաչափությունը x-երի եւ y-ի միջև, ապա նույն համադրությունը x-երի ստանալուց այն կտա ձեզ հենց այդ կանխատեսումը առանց այլ տարբերակներ դիտարկելու։ Սակայն սա ոչ միշտ է, այսինքն էկոնոմետրիկայում այս թերությունը կոչվում է overfit, այսինքն սա ոչ միշտ է օգտակար, սա ոչ միշտ է ճիշտ ստրատեգիա կանխատեսում անելու համար, որովհետև մեր օրինաձևությունը իրականում կարող է փոփոխվել ժամանակի ընթացքում կամ ավելի տրամաբանական արժեքներ կարող են լինել նույն հին տվյալների հիման վրա եւ այդ պատճառով ձեզ խորհուրդ կտամ շատ զգույշ լինել random forest օգտագործելուց, որովհետև ինչպես ասացի, այն overfit է անում, այն շատ է հիմնվում նախորդ տվյալների վրա։ Շատ լավ, բայց սա էր random forest-ի ողջությունը, կառուցել որոշման ծառեր եւ այդ որոշման ծառերի հիման վրա անել կանխատեսում, այլ ոչ թե կառուցել հավասարում եւ անել կանխատեսում հավասարման հիման վրա, հուսով եմ ձեզ կարողացա սա բացատրել ճիշտ ձևով եւ կարող ենք այստեղից արդեն անցնել մեր մյուս ռեգրեսիոն մոդելին, որը կոչվում է deep learning։ Սա ամենամոտ բանն է, ինչպես ես նշեցի, որը կանգնած է արհեստական բանականության եւ սրա էությունը կայանում է նրանում, որ մենք անում ենք մեր կանխատեսումը y-ի վերաբերյալ օգտագործելով մի բան, ինչը կոչվում է նեյրոն կամ նեյրոնային ցանց։ Ուրեմն, ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ մինչ այս պահը մենք մեր կանխատեսումները y-ի վերաբերյալ անում էինք զուտ x-երի արժեքի վրա հիմնվելով։ Այսինքն, եթե մենք ունենք կոնկրետ x1 եւ կոնկրետ x2, մենք կարող ենք այդ դուրս բերված օրինաձևության հիման վրա ասել, թե ինչ է y-ը։ Հիմա պատկերացրեք, որ սա է մեր y-ը։ Սակայն deep learning-ի էությունը կայանում է նրանում, որ ոչ թե կանխատեսումը արվում է այս x1 եւ x2-ի հիման վրա, այլ այս x1 եւ x2-ի հիման վրա արվում է մի այլ կանխատեսում, որը այս նեյրոնային կապի կանխատեսումն է, նեյրոնի կանխատեսումը, պատկերացրեք այստեղ արվում է ինչ-որ y head
կանխատեսում եւ այնուհետեւ այս արված կանխատեսման հիման վրա նոր արվում է կանխատեսում y-ի վերջնական y-ի վերաբերյալ։ Հենց այդ պատճառով է սա կոչվում deep learning, որ ուսուցումը իրականում տեղի ունենում ոչ թե մակերեսային այս x-երի եւ y-ի կապը դուրս բերման միջոցով, այլ ավելի խորը մակարդակում x-երի եւ ինչ-որ այլ ֆակտորի կապը դուրս բերելով եւ այնուհետեւ այդ ֆակտորի կապը դուրս բերելով y-ի միջև։ Այս դեպքում մենք ունենք ընդամենը մեկ խորը մակարդակ եւ մեկ նեյրոն, բայց ակնհայտ է, որ այստեղ կարող են ավելացվել նաեւ այլ նեյրոնային կապեր եւ նույնիսկ այլ նեյրոնային մակարդակներ, այսինքն այս դեպքում մեր x1-ն ու x2-ը մեզ կտա մի նեյրոն, այսինքն մի արժեք այստեղ ինչ-որ y հետ արժեք, այնուհետև այս արժեքից մենք կգնանք մեկ այլ արժեքի, որը նույնպես կանխատեսված է լինելու, այնուհետև այս նոր կանխատեսված արժեքից մենք նոր կգնանք մեր y արժեքին եւ այսպես շարունակ իրականում այս նեյրոնների քանակությունը եւ շերտերի քանակությունը շատ ու շատ կարող է փոփոխվել։ Դա կարծում եմ շատ հեշտ կլինի ձեզ հասկանալ, եթե գնաք այս վեբկայքը playground.tensorflow.org, որտեղից ես վերցրել եմ այս սխեման եւ այնտեղ կարող եք փորձարկումներ անել տարբեր x-երի եւ տարբեր քանակությամբ նեյրոնների միջև տարբեր քանակությամբ շերտերի դեպքում ինչ արագությամբ դուք կարող եք գալ այս y-ի կանխատեսմանը եւ ինչքանով է այն ճշգրիտ լինելու։ Շատ խորհուրդ կտամ գնալ այս կայքը եւ այնպես այնտեղ անել այդ փորձարկումները, բայց այստեղ ես կարծում եմ կկանգնեմ deep learning-ի վերաբերյալ ձեզ ինֆորմացիա տալուց, կրկին, եթե ուզում եք դրա մասին ավելի խորը տեղեկություններ, պետք է այլ սեմինարներ նայել դրա մասին եւ այլ գրականություն կարդալ։ Շատ լավ, սա մեր 4-րդ ռեգրեսիոն մոդելն էր, այսպիսով մենք ուսումնասիրեցինք 4 ռեգրեսիոն մոդելներ, OLS-ը ամենասկզբում, որովհետև այն էկոնոմետրիկայի հիմքն է, այնուհետև logic ռեգրեսիոն մոդելը, այսինքն խմբավորելով մեր արժեքները ինչ-որ խմբերի մեջ, այնուհետև random forest-ը, որի դեպքում մենք այլևս չփորձեցինք դիտարկել որևիցե տրամաբանական հավասարման կերպով մեր օրինաձևությունը, այլ արեցինք բացարձակապես այլ բան, օգտագործեցինք որոշման ծառեր եւ չորրորդը այս deep learning-ն է, երբ որ մեր որոշումը կայացվում է ոչ թե մակերեսորեն x1 եւ x2-ի հիման վրա, այլ այն կայացվում է ավելի խորը մակարդակում եւ այնուհետեւ այդ խորը մակարդակից մենք անում ենք մեր կանխատեսումը։ Սա կարծում եմ հիմնական մոդելներն են, որը ձեզ պետք կգա, եթե machine learning կիրառեք պրակտիկայում եւ իմ փորձից ելնելով ես կարող եմ ասել, որ սա գրեթե 80%-ն է կանխատեսումներ համենայն դեպս ռեգրեսիոն մոդելների հիման վրա machine learning կառուցելու ժամանակ, բայց ինչպես ասացի, ավելի խորը պետք է սրանք ուսումնասիրել առանձին այլ սեմինարներով։ Լավ, այսքանով կարծում եմ կսահմանափակենք մեր տեղեկությունները ռեգրեսիոն մոդելների մասին, բայց ուզում եմ հիմա արդեն անցնել data scientist գործին որպես այդպիսին։ Data scientist-ը, եթե դուք լինեք data scientist, եթե դուք աշխատեք որպես data scientist, ռեգրեսիոն մոդելների, ճիշտ ռեգրեսիոն մոդելների ընտրումը կամ գտնելը կլինի ձեր գործի ընդամենը 5%-ը։ Այս ամենը ինչ ես ներկայացրեցի, այդ ռեգրեսիոն մոդելների ուսումնասիրությունը կլինի ձեր գործի ընդամենը 5%-ը։ Ձեր գործի հիմնական մասը դուք ծախսելու եք data mining-ի եւ cleaning-ի վրա։ Այսինքն տվյալների գտնելու եւ տվյալները մաքրելու վրա։ Չեք պատկերացնի ինչքան ժամանակ է տարվում, ժամանակ եւ ներվեր կարելի ասել տարվում է հենց այս cleaning-ի process-ի վրա, որովհետեւ դուք ոչ միայն պետք է գտնեք այդ հում տվյալները, այլ պետք է այնպես անեք, որ այդ տվյալները չտան ոչ ճշգրիտ արդյունքներ եւ
դրա պատճառով այդ տվյալների վրա շատ պետք է աշխատեք, օրինակ պետք է հանեք այն outlier-ները, այն x-երի արժեքները, որոնք ինչ-որ շատ պատահականության կերպով տարբերվում են մեր x-երի մեծամասնության արժեքներից, փոխեք նրանց տիպը թվայինից կամ խմբավորեք նրանց, ինչպես ասեցի, լոջիկի ժամանակ ձեր y-ի արժեքները պետք է լինեն խմբավորված որոշակի խմբերի մեջ կամ նույնը random forest-ի եւ այլն։ Եվ դա իրականում շատ ու շատ մեծ աշխատանք է տանում, մոտավորապես 80%-ը ձեր աշխատաժամանակի կծախսվի դրա վրա։ Այնուհետև 15%-ը ձեր գործի կլինի trial and improvement, retrial and improvement, այսինքն դուք էլի պետք է փորձեք, էլի պետք է լավացնեք, այնուհետև փորձարկեք, լավացնեք եւ այդպես շարունակ։ Machine learning-ը իրականում static բան չէ, այն շարունակաբար լավացվող, շարունակաբար ավելի ճշգրտացվող մի բան պետք է լինի։ Դուք չեք կարող ստեղծել մի մոդել ու ասել, ահա, սա է մեր օրինաձևության դուրս բերման մոդելը եւ սա միշտ կլինի, որովհետեւ տվյալները միշտ փոխվում են, օրինաձևությունը ինքը միշտ փոխվում է եւ դուք պետք է փոփոխեք ձեր մոդելը ձեր նոր տվյալների հիման վրա։ Իդեալական դեպքում իհարկե դուք կարողանաք կառուցել այնպիսի ալգորիթմ, որը ինքը կարող է հասկանալ, թե տվյալների փոփոխությունը ինչպիսի փոփոխություն պետք է բերի մեր մոդելի մեջ, այսինքն օրինաձևության դուրս բերման տակտիկայի մեջ, բայց դա շատ բարդ է եւ դա ոնց որ machine learning-ի մեկ այլ նոր մակարդակ է, սակայն դա էլ է մի բան, որի հետ դուք պետք է առնչություն ունենաք, դա էլ է մի բան, որը դուք պետք է անեք։ Եվ դրա վրա ես ձեզ հետ նաև ուզում եմ կիսվել իմ փորձով ծրագրավորման լեզուների մեջ, կարծում եմ, եթե դուք արել եք որոշակի հետազոտություն machine learning-ի վերաբերյալ, հիմա դուք կարող եք արդեն առնչված լինել այն պնդումների հետ, որ Python-ը դա լավագույն ծրագիրն է, որը կարող եք Python-ը լավագույն ծրագրավորման լեզուն է, որը օգտագործվում է machine learning-ի մեջ, եւ իմ փորձից ելնելով ես ուզում եմ վերահաստատել այս պնդումը, որովհետեւ Python-ը իրականում իսկապես ոչ միայն ունի այն փաթեթները, որոնք ձեզ այս ռեգրեսիոն մոդելները կարող է տալ շատ հեշտ ընդամենը մի տող կոդավորումով, այլ նաև Python-ը շատ ուժեղ ինտեգրված է այլ պլատֆորմաների, այլ ծրագրավորման լեզուների հետ կապի եւ այլ խողովակաշ շարանի մեջ, որը ձեզ կբերի այդ տվյալները եւ ես ձեզ շատ խորհուրդ կտամ օգտագործել Python-ը մանավանդ այն դեպքում, երբ որ Python-ը իրականում անվճար է, այսինքն open source ծրագիր է եւ կարող եք անվճար այն ներբեռնել, տեղադրել ձեր համակարգչի վրա եւ հենց սկսել աշխատել Python-ի մեջ հենց այսօր։ Շատ լավ, այսքանով ես ուզում եմ սահմանափակել մեր այսօրվա սեմինարը, հուսով եմ այն ձեզ համար օգտակար էր, հուսով եմ դուք այն օգտակար գտաք, եթե այո, խնդրում եմ լայքեք սա, խնդրում եմ կիսվեք այս վիդեոն ձեր ընկերների հետ, ովքեր նույնպես հետաքրքրված են machine learning-ի հետ մեջ, եւ նաեւ եթե ունեք որոշակի հարցեր, կարող եք դրանք տեղադրել կոմենտների մեջ եւ կփորձեմ դրանց անդրադառնալ հնարավորինս շուտ հնարավորության դեպքում։ Շնորհակալություն եւ կհանդիպենք ապագայում։